Ակորու դպրոցի տնօրենի թափուրտեղի համար սահմանված ընտրությունն այսօր չկայացավ։ Դպրոցի խորհրդի նախագահ Նելի Թամազյանն ընտրությունն անցկացնելու համար նախապես կահավորված դասասենյակի դուռը ժամը 13:00-ի փոխարեն բացեց 13:04-ին, ինչն էլ պատճառ դարձավ, որպեսզի խորհրդի անդամ Ակորու դպրոցի պատմության ուսուցիչ Արարատ Դալակյանը հրաժարվի ընտրությանը մասնակցելուց։ Դպրոցի խորհրդի նախագահից բացի այստեղ էին նաև խորհրդի անդամներ Կարինե Մելիքսեթյանը, Գրետա Մկրտչյանն ու Անահիտ Գորգինյանը։ Կարինե Մելիքսեթյանը խորհրդի ներկա անդամներին հայտնեց, որ խորհրդի անդամ Խորեն Փնջոյանն ու կրթության և գիտության նախարարության ներկայացուցիչ Այդա Խաչատրյանը նախապես զգուշացրել են իրենց ուշացման մասին, բայց արդեն ճանապարհին են և 30 րոպեից դպրոցում կլինեն։ Մինչ նրանց գալը, սակայն, պարզվեց, որ խորհրդի ևս երկու անդամներ ընտրությանը չեն ներկայանալու։ Այդպես զանգեցին Գեր Դալակյան եկեգնիստը, սկսում ենք, ասեց չեմ գալի, ու մյուս հավակնորդի քույրը, Լիանա Նիազյանը, ես այլևս իրան չտեսա, Արմեն Նիազյանը ասեց, որ ինքը չի գալու, մյուսն էլ իր հորեղբոյր աղջիկն էր, նա նորից հրաժարվել է մասնակցելու խորհրդի նիստին, այդպես էլ հանելու կա ինձ համար, ինչ ասեմ։ Ոչինչ չեմ պատճառաբանում։ Չէ, իրանք կհավաստեն, որ ոչ մի պատճառ չունեն, չգիտեմ, համենայն դեպս ինչ չեն ասել, գուցե իրանք իրանց մեջ ունեն պատճառ։ Խորեն Փնջոյանի ու Այդա Խաչատրյանի ներկայանալուց հետո Նելի Թամազյանը համառոտ ներկայացրեց ստեղծված իրավիճակը։ Տնօրենի ընտրության մրցույթը Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի մարտի 4-ի համար 319 որոշման 18-րդ կետի համաձայն հետաձգվեց, որովհետև խորհրդի 8 անդամներից ընտրությանը ներկայ էին միայն 5-ը։ Նման դեպքում ըստ օրենքի մրցույթը կարող է հետաձգվել միայն 1 անգամ, բացառությամբ անկանխատեսելի դեպքերի և ոչ ավելի քան 5 աշխատանքային օրով։ Ակորու դպրոցի խորհուրդը տնօրենի թափուր տեղի համար մրցույթի օր նշանակեց սեպտեմբերի 19-ը։ Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։